Ողջույն բոլորի Մարիգալուս, Green Botal-ի կարմիր ժամանակ, որ ես ընդհանրապես չէի հավատում այն փաստին, որ կարող են մեզ տեսնել, հետևել մեր հեռախոսի կամ համակարգչի տեսախցիկներով, անգամ նաև լսեին մեր խոսակցությունները։ Նաև ինձ համար շատ ծիծաղելի է եղել այն փաստը, որ մարդիկ իրենց հեռախոսների կամ համակարգչների տեսախցիկները հակել են տարբեր հարմարանքներով։ Նաև նշեմ, AliExpress կայքում կա հատուկ այդպիսի հարմարանք, որ կարող ես գնել և փակել քո հեռախոսի կամ համակարգչի տեսախցիկը։ Իմ հեռախոսը Xiaomi 9T Pro մոդելի հեռախոսը և առջևի տեսախցիկը գտնվում է հեռախոսի մեջ։ Այսինքն, երբ ցանկանում ես դու օգտագործել առջևի տեսախցիկը, սրկում ես կոճակը և տեսախցիկը դուրս է գալիս հեռախոսի միջից։ Այսինքն, երբ փորձեն հետևել ինձ, տեսախցիկը ավտոմատ կերպով դուրս կգա հեռախոսի միջից, և ես այդ ժամանակ արդեն կհասկանամ, որ հետևում են ինձ։ Եթե ցանկանում եք իմանալ, թե ինչ պետք է անեք, դուք սեղմում եք լայք բաժանորդագրվում եք Ալիքին, դիտում եք վիդեոն մինչև վերջ, որպեսզի բոլոր հարցերի պատասխանը ստանաք, իսկ հիմա մենք միանգամից անցնում ենք վիդեոյին։ Եվ այսպիսով, ընկերներ, ձեզ եմ ներկայացնում մի հավելված, որը զգուշացնում է, թե երբ է ձեր հեռախոսի տեսախցիկը կամ միկրոֆոնը աշխատում։ Այս հավելվածի մասին խոսքը պետք է բեռնեք ձեր հեռախոսի մեջ և բացեք։ Բացվելուց հետո բացվելու այսպիսի պատուհան պետք է սեղմեք ռազրիշից, որպեսզի հավելվածին մենք թույլ տանք, որ նա կարողանա աշխատել մեր տեսախցիկի և միկրոֆոնի հետ։ Այս հավելվածը կարգավորումների բաժին չունի, շատ պրիմիտիվ և հեշտ օգտագործվող հավելված է։ Հավելվածը աշխատեցնելու համար ուղղակի պետք է սեղմենք Start կոճակը։ Հիմա եթե մենք բացենք հեռախոսի տեսախցիկը, մենք տեսնենք, որ հավելվածը զգուշացնում է, որ ձեր հեռախոսի տեսախցիկը օգտագործվում է։ Եկեք փորձենք։ Եվ ինչպես տեսնում եք, վերևի մասում գրվում է, որ ձեր հեռախոսի տեսախցիկը օգտագործվում է։ Փորձնականից բեռնել եմ նաև իմ հեռախոսի մեջ գաղտնի նկարահանող հավելված, այս հավելվածի մասին է խոսքը, ես այս հավելվածին արդեն ծանոթացրել եմ ձեզ, իսկ եթե դուք չեք տեսել այդ վիդեոն, կարող եք մուտք գործել և դիտեք, հուսով եմ ձեզ դուր կգա։ Հիմա մուտք գործենք տվյալ հավելված, հիմա սեղմենք նկարելու կոճակը և տեսեք, որ հավելվածը մեզ զգուշացնում է, որ մեր հեռախոսի տեսախցիկը աշխատում է, նաև մեր հեռախոսի միկրոֆոնն է աշխատում, երկուսն էլ վերևի մասում զգուշացնում է։ Իսկ եթե մենք հիմա անջատենք այս հավելվածը, մեզ մոտ պետք է որ կորի։ Եվ ինչպես տեսնում եք, զգուշացումը տվյալ հավելվածի փակվել է։ Իսկ հիմա եկեք փորձենք ձայնագրող հավելվածը։ Եվ ինչպես տեսնում եք, առանց այս կոճակը սեղմելու, առանց ձայնագրելու, վերևը մեզ զգուշացնում է, որ ձեր միկրոֆոնը աշխատում է։ Այսինքն, սա էլ ապացույց, ներքևի մասում տեսնում եք, որ հավելվածը մեզ լսում է և տալիս է այս դիագրաման մեր ձայնի։ Ես անգամ փորձել եմ TeamViewer հավելվածը և այնտեղ էլ այս հավելվածը իդեալական աշխատեց, եթե չգիտեք TeamViewer-ը ինչ հավելված է, ես ունեմ նմանատիպ վիդեո, կարող եք նաև մուտք գործել այդ վիդեոն և ծանոթանալ։ Այսքան այս հավելվածի հետ կապված, հուսով եմ այս հավելվածը ձեզ դուր կգա և կօգնի շատ տեղերում, իսկ մենք կհանդիպենք հաջորդ վիդեոյում, հաջողություն։